Պարոն Գալստյան, եթե ցույց տաք երկու հարց, արդյոք ունեք հաշվարկ, որ ոլորտներում է ակտիվություն կամ անկում նկատվել այս ցուցանիշների հիման վրա եւ տեղահանված արցախցիների 100,000 մարդու այդ ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում ինչ հետևանքներ կամ ինչ փոփոխություն կբերի։ Եթե սլայդին վերադառնանք, դուք կտեսնեք, որ կանաչ գծերով դա մեր ընթացիկ ծրագիրն է, ներերեցություն մոխրագույն ընթացիկ ծրագիրն է, կանաչ մոնիտորինգն է։ Մոնիտորինգը, այսինքն այս հանդիպման համար մեր նախատեսված ցուցանիշներն են։ Ըստ էության դուք կտեսնեք, որ ծառայությունների ոլորտում աճը ավելի բարձրական մենք ակնկալում էինք, որոշակիորեն անկման տենդենս կա գյուղատնտեսությունում, բայց ընդհանուր ՀՆԱ-ի տեսանկյունից մենք ակնկալում ենք, որ ՀՆԱ-ն կլինի բավականին բարձր տարվա համար։ Մենք մյուս հանդիպման ընթացքում արդեն ձեզ կներկայացնենք նաև մեր վերջին կանխատեսումը այս տարվա համար։ Ինչ վերաբերում է Արցախի մեր հայրենակիցների հետ կապված հարցերին, ես մամլո հաղորդագրության մեջ նշեցի ու անցած անգամ էլ, եթե կմտաբերեք, ես խոսեցի պահանջարկի ընդլայնման մասին, ներքին պահանջարկի ընդլայնման մասին, ու մեր գնահատականներով վերջին զարգացումների արդյունքում այն օժանդակություն ու այն ֆինանսական ծախսերը, որը կառավարությունը իրականացնելու է օժանդակելու մեր հայրենակիցներին Արցախից տեղահանված, դրանք ևս նպաստելու են պահանջարկի ընդլայնմանը։ Եթե ձեր հարցը մի քիչ ավելի կոնցեպտուալ նայենք, ինչ կապ ունի այդ հարցը մեզ հետ, կոնկրետ դրամարկային քաղաքականության և գնաճի հետ, այդտեղ եկեք տարանջատենք երկու ժամանակահատված, կարճաժամկետում ինչ տեղի կունենա ու միջնաժամկետ երկարաժամկետում ինչ կարող է տեղի ունենալ։ Կարճաժամկետում բնականաբար կառավարությունը աջակցում է արցախցիներին, գիտեք, որ կա կոնկրետ ծրագրային նպատակադրված օժանդակության մեխանիզմներ, 100,000 դրամներ, 40+10, ու դա բնականաբար ենթադրաբար կշարունակվի։ Այդ ամենը նպաստելու է կարճաժամկետ հատվածում ներքին պահանջարկի ավելացմանը։ Ու եթե մենք չկարողանանք ներքին պահանջարկի ավելացմանը զուգահեռ ստեղծենք պայմաններ, որպեսզի տեղահանված արցախցիները ինտեգրվեն Հայաստանի աշխատուժի շուկայում, մեր ամենօրյա կյանքում, դա կստացվի, որ առաջարկի տեսանկյունից մենք կունենանք որոշակի անփոփոխ կամ սահմանափակ վիճակ, այսինքն պոտենցիալ ՀՆԱ-ի աճի վրա ազդեցությունը կլինի սահմանափակ, այն պարագայում, երբ որ մեր պահանջարկի տեսանկյունից մենք ունենալու ենք ընդլայնում, ինչը կարող է հանգեցնել որոշակի գնաճային երևույթների։ Ուստի դեռ երկու բան է պետք անել, թերևս ամենակարևորը արցախցիների ինտեգրումը կազմակերպել այնպես, որ իրանք արտադրողական սեկտորներում զբաղվեն ու ստեղծեն բարիք, երկրորդը կարճաժամկետում բնականաբար փորձելով մարդկանց բեռը թեթևացնել, մինչև որ այդ նկարագրածը տեղի կունենա։